Իրավապաշտ պան Արման Վեզիրյանը դատարանում շարունակում է պարզել, թե մայիսի 6-ի ընտրությունների քարոզարշավի ընթացքում ով է դժալ իր գործողություններից։ Ես գտնում եմ, որ անտրամաբանական մարդուն մեղադրանք առաջադրել, մարդուն մեղավոր ճանաչել մի գործը, որտեղ որ չկա դժոխ։ Երևանի Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանը քննում է Արման Վեզիրյանի դեմ հարուցված քրեական գործը, ըստ որի մայիսի 30-ին նախընտրական քարոզչության շրջանում նա հարվածել է քաղաքացի Տիգրան Մանուկյանին։ Իրավապաշտպանի ասելով, ինչպես նախաքննության, այնպես էլ դատավարության ընթացքում իր մեղքն ապացուցող որևէ փաստ չկա և իրական տուժողն ինքն է։ Ես չեմ ընդունում մեղքը, քանի որ ես բան մարդու չեմ ծեծել, ես ծեծածն եմ ընդունում, որ չեմ ծեծել, ոնց ընդունեմ այդ մեղքը։ Իրավապաշտպանի փաստաբան Նինա Կարապետյանն այսօրվա դատական նիստի ընթացքում միջնորդեց Վեզիրյանի հանդեպ հարուցված քրեական գործը կարճել և դադարեցնել նրա նկատմամբ հետապնդումը։ Պաշտպանի միջնորդությունը դատարանը մերժեց։ Դա ավանդական, հայկական ավանդական տարբերակ է, միջնորդությունները պաշտպանական կողմում պետք է մերժվեն, դատախավության կողմը դի բավարարվեն։ Ի դեպ, քրեական գործով Արման Վեզիրյանի գործողություններից տուժած Տիգրան Մանուկյանն այդպես էլ տուժող չի ճանաչվել։ Վեզիրյանն ու նրա պաշտպանը այսօր դատարանից բացատրություն էին պահանջում, թե ինչպես է առանց տուժողի քրեական գործ հարուցվել։ Մեր այսօրվա վեճը ու պատերազմը Տիգրան Մանուկյանի դեմ չի, մեր այսօրվա պատերազմը ոստիկանության առած բացառիկ խախտումների և դատախազության կողմից այդ խախտումների պարտակելու դեմ է մեր կռիվը։ Դատական հաջորդ նիստը կշարունակվի սեպտեմբերի 11-ին։ Սուսաննա Պողոսյան, Արթուր Դևրիկյան, IPF։